Այդ սեփական եկամուտների այդ թմբկահարումը շատ պոպուլյար է դարձել, այդ տենդենցը հատկապես ընդգծվեց այդ ջանքերը, հա, որ դրվել այդ ուղղությամբ։ Եթե գույքահարկի պառլամենտի կողմից ավելացումը եւ առատության եղջյուրի թույլտվություններ տալը դա մի հատուկ գերբնական, այնց կախարդական գործիք է, որը մենակ այս ադմինիստրացիան ուներ, հաստատ դա այդպես չի։ Ընդամենը երևանցիների գրպանի հաշվին է այդ մուտքերը ավելացել, բայց անդրադառնալով այ որ ասեցիք, ովքեր են ձեզ թելադրել, հա, մանկապարտեզների աշխատողները, թանգարանների աշխատողները, ուրեմն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հրապարակած տվյալները որ նայում ենք, վերջին 4 տարում Երևանի քաղաքապետարանի ղեկավար կազմի աշխատավարձը շուրջ 4.5 անգամ ավել բարձրացել է։ Այդտեղ վստահ եմ արդեն դուք եք ձեզ թելադրել, ոչ թե ուրիշները։ Հիմա որպես, եթե այտենց շատ հոժար թելադրանքներ ընդունող եք, թանգարանների, սպորտ դպրոցների, մանկապարտեզների աշխատակիցների կողմից, թելադրություն են բերել վարչական շրջանների աշխատակիցների կողմից, այսպես ասած, թաղապետարանների։ Մարդիկ ասում են, բա մեր աշխատավարձերը երբ է բարձրանալու, ձեր այդքան բարձրացնում եք, ու պարգևավճարը ստեղ որպես աշխատավարձ պետք չի, հա, բան անել, այտենց անցկացնել։ Դա ընդամենը, չգիտեմ, տենց սուբյեկտիվ բան է, բարի կամքի, լոյալության դիմաց կտանք եւ այլ եւ այլ։ Չէ, աշխատավարձով մարդկանց աշխատավարձի բարձրացում են ուզում, համարժեք ղեկավար կազմի աշխատավարձի։ Մինչեւ ընտրությունները չեք պատրաստվում բարձրացնել թաղապետարանների աշխատողների աշխատավարձ։ Պարոն Սուքիասյան, մեր որևէ որոշում ընտրությունների հետ կապ չունի եւ իրականում մարդիկ վարձատրվում են նաեւ վերջին 3-4 տարիներին իրենց կատարած աշխատանքի արդյունքներով։ Եվ պարոն Սուքիասյան, եթե օրինակի համար Երևանի քաղաքապետարանը նախկինում մինչև 2022, 23, 24, 25 թվականները ուներ ծախսային կատարողական, չգիտեմ, 60%, տենց մոտավորապես այդ շրջանակներում էր, հիմա մենք տենց 90-ից 95% կատարողական ունենք, ու չասեմ, որ եռապատիկ ավել ծավալների արված աշխատանք։ Եվ աշխատակիցները, այո, վարձատրվում են ըստ իրենց կատարած աշխատանքի արդյունքների։ Հավելեմ, որ այս տարի մենք ներդնելու ենք նոր համակարգ կատարողականի գնահատականով, այսինքն որոշակի չափորոշիչներից ելնելով մարդկանց վարձատրությունը իրենց տված արդյունքին համարժեք է լինելու։ Ով կկարողանա իր առջև դրված խնդիրները ավելի սեղմ ժամկետներում, ավելի լավ ձևով լուծել, ես ձեզ վստահեցնում եմ, այդ մարդիկ աշխատավարձի հետ կապված երբևէ էլ հարց չեն ունենալու մեր ենթակայության տակ աշխատող որևէ կառույցում։ Ես ձեզ դա երաշխավորում եմ։ Արձագանք։ Ինչու եմ շեշտում հունիսի 7-ը, որովհետև իմ կանխատեսմամբ հունիսի 7-ից հետո իշխանափոխություն ա լինելու, բայց եթե դուք այդպիսի կարծիք չունեք էլ, կարայիք հետագայի հետ կապված գոնե խոստում տայիք մարդկանց, որը դա էլ չարեցիք։ Ինչ վերաբերում է կատարողականներին, հիմա մենք բյուջեի կատարողականի քննարկման ժամանակ այդ կանդրադառնանք ձեր ասած թվերին, թե որ կատարողականն է քանի տոկոս, եւ չգիտեմ, օրինակ, հենապատեր, փողոցների նորոգումներ եւ այլ եւ այլ, որը ամեն օր աչքի է զարնում, ձեր ասած տխուր ավանդույթները շարունակվում են եւ արդեն փաստերի լեզվով կխոսանք, այս պահին այսքան։